Ընդհանրապես բանակը եւ էլ կա ու պետքա լինի փակ կառույց եւ ես դեմ եմ բոլոր տեսակի մյուս մոտեցումներին բանակի թափանցիկության մասին։ Բանակը պետքա լինի փակ կառույց, առավել եւս երբ որ մենք ունենք ողերիմ թշնամիներ, երկու պետություններ, իսկ եւ դրա համար պատերազմի օրերին գեներալիցետի գլխավոր շտաբի պետի եւ մնացածի կողմից ինչ հայտարարվում էր, դա մի բանա, իսկ այսօր երբ որ բոլոր քայլերը նորից են կրկնում, միտված են բանակը արժե զրկելու եւ վերջնականապես բանակը փորձելու կազմալուծել եւ այդ կազմալուծման գործընթացը սկսել, անունը դնել բարեփոխումներ, չգիտեմ թափանցիկություն, չգիտեմ հին կարգերի եւ բարքերի փոփոխություն եւ այլ եւ այլ, որը ծառայում է այսօր ոչ Հայաստանի Հանրապետության շահից բխող քայլերեն, այլ մեր թշնամիների համար է դա, որովհետեւ այսօրվա իշխանությունը ինքը թուրք ադրբեջանական շահերը սպասարկող իշխանությունը, ոչ մեկ անգամ արտենացել եմ եւ բոլոր իրենց քայլերը միտված են եղել շարունակաբար ծառայելու իրենց տերերին։ Դրա համար կարծում եմ, որ հիմա արդեն գեներալիցետի խոսքը շատ ավելի կարևոր է, որովհետև հիմա արդեն խնդիրը կոնկրետ է։ Ո՞ր գեներալիցետի։ Պաշտպանական, մեր պաշտպանության։ Ո՞ր նկատի ունեք, նրանք որ արդեն պայծազորում են, ո՞ւմ մասին։ Չէ, որոնք այսօր գործում են։ Ո՞ւմ վրա, ո՞ւմ եք հա վստահում հավատում, եթե արդեն այդ կամամիս անցիլա ոչ մի դա ինչ կա։ Գիտեք, ես վստահ եմ, որ պաշտպանության նախարարության մեր գեներալները ունեն այդ արժանապատվությունը։ Եվ պետք է արդեն հստակ իրենք գիտակցեն, որ ժամանակն է, որ իրենք պետք է խոսեն։ Այդ վստահությամբ 2.5 տարի խոսեցիք, Արցախը նվիրեցիք, Սյունիքն էլ գյուղերը նվիրվեց, հիմա ընկերական բանի, որ ու վրա ու նաև այդպես վստահում եք, հիմա արդեն էլ բոլորը գրեթե պատրաստ են իրենց հետ աշխատելու, եթե ակնհայտ ու կոնկրետ տեսնում են։ Դրա համար եմ ասում, որ հիմա ժամանակն է, որ գեներալից հետ խոսի։ Չի խոսելու, դուք տեսնում եք, որ եթե այսքան բանից հետո չի խոսում, ասեք ինչը պիտի իրենց տիպի որ խոսեն։ Դուք տեսնում եք ընդհակառակ, իրանք համորոշակի համաձայնության են գալիս։ Դե ես դրա համար եմ ասում, ինչի համար են գալիս այդ համաձայնության, դուք ինքներդ կարող եք այդ հարցերը ուղղեք իրենց, որովհետև իրենք պարտավոր են եւ կարծում եմ հանրության առաջ խոսելու, քանի որ խոսքի հնարավորություն իրենք ունեն։ Եվ իրենք են որոշում իրենց պաշտոնավարումը, ընդունեն թե չընդունեն։ Ինձ համար դա անհասկանալի է, ոնց են իրենք ընդունում մի իշխանությունից, որը չի ծառայում Հայաստանի Հանրապետության շահերին, շահերից բխող քայլեր չի անում, բայց ինչևէ, այդ հարցերի պատասխանները դուք կարող եք ուղղել իրենց։ Տեսեք, եթե առաջ էստի հարց կար, մենք ընդհանրապես խոսամետ ենք, թե արդեն մտամետ ենք, հիմա կյանքը ցույց տվեց, եթե դա հանդուրժվում է, որտեղ ամեն ինչ հրապարակային է արվում, եթե միջև մարացում էին փաստեր են փորձում գտնել, չգիտեմ ինչ, շատ կոնկրետ թուրք, կարող ենք ասել, մեր հանրությունը ժողովի մեծ մասը, ասենք թուրքամետ է, եթե իր ընտրանին բացահայտ է այդ ամեն ինչը անում, առաջարկցնելու անփակույթ, հիմա կարող ենք դա արդարանակրել։ Գիտեք, մի թեզ կար շրջանառվում էր մշտապես, որ այսօրվա իշխանությունը, եթե կհիշեք, դեռ 2.5 արդեն համարը 3 տարի։ 3 տարի են սրանք իշխանավարում են, եւ թեզ կար, որ իրենք անփորձ են եւ իրենք դրա պատճառով է, որ սխալներ են թույլ տալու եւ այլ եւ այլ։ Անփորձ ժողովուրդներ։ Անփորձ են ժողովուրդներ, ում որ իրենք կարողացան խապեն։ Լեկտիաբար ստեն եւ գան ստով գանեն քայլերին, որպեսի ոչինչ չասնեն Հայաստանի Հանրապետությունը։ Մենք տևական ժամանակ արդեն մոտ 3 տարի է տեսնում ենք այդ ամենը, այդ ժողովրդից ես չէի, որովհետև շատ լավ գիտեք, ես առաջից որվանից էի ապրիլից 2018-ի պայքարում սրանց դեմ, բայց եւ նորից եմ կրկնում, անփորձը եւ պարզն ու միամիտը դա ժողովուրդն էր։ Ես կարծում եմ, մեր ժողովուրդը այդքան էլ միամիտ չի ու շուտով շատ ավելի լավ հասկանալով ինքը իր բողոքի ձայնը լավ բարձրացնելու, որովհետև չի կարող հայ մարդը տեսնի ոնց է ոչնչանում իր երկիրը։